Միավորման շտաբից տրվեց տագնապ ազդանշան։ Գնդի հերթապահը զորամասի ողջ անձնակազմին տեղեկացրեց ազդանշանի մասին, ըստ որի զորամասը պետք է բացազատվեր և պատրաստվեր մարտական իրադրության։ Անձնակազմը շտապում է զենք և զինամթերք ստանալու։ Սահմանված ժամանակահատվածում սպայական կազմ ու զինծառայողներն արդեն բերված են թիվ 1 մարտական պատրաստության։ Բարձրաստիճան հրամկազմի կողմից արդեն ստացվել է հաջորդ հանձնարարությունը, այն է, զինավանը պետք է պատրաստվի մարտավարամասնագիտական զորավարժությանը։ Գումարտակների հրամանատարներն իրենց անձնակազմին նախապատրաստում են զորավարժությանը։ Առանձին բացատրական աշխատանքներ են տարվում դաշտային պայմաններում անցկացվող ստուգատեսի բարդությունների վերաբերյալ։ Հատկանշական է այն, որ զորամասի պարտադիր ժամկետային զինծառայողներին են միանում նաև քաղաքացիական պահեստազորի զինապարտներից կազմված դասակները։ Շահումյան, Շենգավիթ, Արաբկիր և Մաշտոցի զինկոմիսարիատներում հաշվառված զինապարտների առաջին խումբն անցնում է հսկիչ հանձնաժողովի տաղավարներով, ստանում անհրաժեշտ զենք զինամթերքը։ Զորամասի մասնագիտացված դասակներն ու պահեստազորի զինապարտներից կազմված դասակներն արդեն պատրաստ են մեկնելու Բաղրամյան ուսումնական զորավարժարան, որտեղ էլ անցկացվելու է մարտավարական զորավարժություն։ Զորավարժարանում դասակներն անցել են պայմանական մարտի պատրաստություններին։ Առանձին հրամանատարական կետերից դասակների և մարտկոցների անձնակազմը սպասում է նոր հանձնարարականների։ Դաշտային միջավայրին արագորեն հարմարվեցին պահեստազորի զինապարտները։ Զորացրվելուց հետո մի քիչ դժվար էր հարմարվելը, բայց ընդամենը մեկ օրը բավարար էր, որ ինտեգրվենք, հարմարվենք այս պայմաններին, թող միջ զորավարժություն լինի, մասնակցենք զուտ խաղաղության համար։ Ցանկացած անձ պետք է հասկանա, որ ինքն էլ ունի իր պարտքը, թեկուզ ծառայությունից հետո քաղաքացիական կյանքում։ Շուտով ստացվում են տեղեկություններ, ըստ որոնց պայմանական հակառակորդն անցել է հարձակման։ Հայ զինծառայողների հուշկու հարվածներից պայմանական հակառակորդը դիմում է նահանջի։ Հրամանատարական կետերի զորավարժությանը հետևող հրամկազմը ընդհանուր առմամբ գոհ էր առանձին մասնագիտացված դասակների արձանագրած ցուցանիշներից։ Զորավարության նպատակներն են ստուգել գնդի մարտական պատրաստականությունը, բարձրացնել սպաների մարտավարական գիտելիքների մակարդակը, գնդի բոլոր ստորաբաժանումների մարտական ներդաշնակվածությունը։ Հիմնականում զորավարության առանձնահատկություններից այն էր, որ զորամասը կատարեց զորահամալրում, զորահամալրված անձնակազմի խնդիր ունենալով կատարել ներդաշնակում, համալրված անձնակազմը իր խնդիրները կատարեց լավ, արդյունքները գոհացուցիչ էին։ Զորավարժության ավարտին անձնակազմի շնորհակալություն հայտնեց 5-րդ բանակային զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Իշխան Մաթևոսյանը, ով անձնակազմի պատրաստության մակարդակը լավ գնահատեց։ Զորավարժության ընթացքում մասնագիտական բարձր պատրաստականության աչքի ընկած մի խումբ զինծառայողների Իշխան Մաթևոսյանը շնորհեց սպատվոգրեր, կրծքանշաններ և կարճաժամկետ արձակուրդներ։ Մարտական կրակի կիրառմամբ անցկացված նմանօրինակ ստուգատեսները ինչ խոսք բարձրացնում են զինծառայողների մարտավարամասնագիտական կարողությունները։ Այստեղ մարտական իրավիճակներին մոտեցված պայմաններում նրանք զգում են վառոդի հոտը, թրծվելով որպես հայրենիքի պաշտպաններ։